Ողջույն գործարար ալիքի սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, տաղավարում կրկին ես եմ Ծովինար Սարգսյանը եւ ինչպես յուրաքանչյուր շաբաթ այս շաբաթ եւս անդրադարձ ենք կատարում հայոց աշխարհի գործարարներին, փորձագետներին, տաղավարում հյուրընկալում ենք բավականին փորձառու անհատների, ովքեր ներկայացնում են իրենց ընկերությունների ստեղծման պատմությունը, առանձնահատկությունները եւ անցած ճանապարհը։ Իմ այսօրվա հյուրերին եմ ուզում շատ մեծ սիրով ներկայացնել Հայկը եւ Էդուարդը, ողջույն։ Մեր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին ուզում եմ տեղեկացնել, որ եւ Հայկը եւ Էդուարդը ներկայացնում են Մոդելիենս ընկերությունը, Էդուարդը ընկերության համահիմնադիրն է եւ Հայկը հանդիսանում է ընկերության հիմնադիր ինժեները, ինչի մասին է ընկերությունը, ինչ ծառայություններ է առաջարկում եւ որն է ընկերության ամենամեծ առանձնահատկությունները, սրա մասին մենք հաղորդման ընթացքում կխոսենք, բայց մինչև բուն ընկերությանը անդրադառնալը Էդուարդ, ուզում եմ մի փոքր ներկայացնեք ձեր կրթական հենքը ու նաև ճանապարհը ինչպես եք սկսել ստարտափ ոլորտում, հա, բավականին հետաքրքիր, արագ փոփոխվող եւ զարգացող, որից հետո կլսենք Հայկին, շնորհակալություն։ Շատ լավ։ Ես իմ կրթությունից սկսեմ, շատ կարճ անդրադառնամ դպրոցին, անանեշիրակացում անվանջարան եմ ավարտել, որտեղից արդեն ինչ-որ չափով վերջի տարիներին ընտրել եմ իմ բնագիտական մասնագիտությունը, որից հետո ընդունվել եմ Հայ-ռուսական սլավոնական համալսարան, կիրառական մաթեմատիկա եւ ինֆորմատիկա բաժինը եւ դրանից հետո բավական երկար ճանապարհ եմ անցել սլավոնականում, սովորել եմ մագիստրատուրա, հետագայում նաեւ պաշտպանել եմ ասպիրանտուրայում իմ գիտական աստիճանն եմ ստացել, այդ ամբողջ տեղի ունեցել սլավոնական համալսարանում։ Զուգահեռ ակտիվ զբաղվել եմ ծրագրավորման մրցումներով, օլիմպիադաներով, ուսանող եւ դպրոցական տարիներին, հետագայում էլ ղեկավարել եմ մեր համալսարանի թիմերը։ Այդ ժամանակվանից սկսած իմ մոտ տեխնիկական նորարարություն ստեղծելու, տեխնիկական ինչ-որ պրոդուկտ ստեղծելու մտքերը առաջացել են, որովհետև այդ ամենը շատ մոտիկ են իրար, դու ոնց որ համալսարանական տարիներից սկսում ես սարքել փոքրիկ ինչ-որ պրոդուկտներ, փոքրիկ խնդիրներ ես լուծում տեխնիկական եւ արդեն ցանկություն եմ ավելի մեծի անցնել։ Հետագայում աշխատել եմ տարբեր IT կազմակերպություններում, մասնավորապես նաեւ աշխատել եմ ստարտափում մոտ 10 տարի, որին ես միացել եմ սկզբից, seed round-ից մինչև հասցրել եմ Series C եւ դրանից հետո նոր արդեն մոտ 1 տարի առաջ ես ու իմ ընկերը Արամը միասին հիմնադրեցինք Modelens-ը, արդեն մեր ստարտափը ու մեր վերջին 1 տարին աշխատում եմ Modelens-ի զարգացման վրա։ Հրաշալի, Հայկ, դուք ինչ կնշեք։ Հա, ես սկսել եմ մոտավորապես նույն տեղից, սովորել եմ սլավոնական համալսարանում մի քանի տարի ավելի ուշ, քան Էդուարդը։ Ըստ այդտեղից էլ ընկերացել եք։ Այնտեղից էլ իրար ճանաչել ենք, բայց երևի ընկերացել ենք ավելի ուշ, երբ որ իրար հետ աշխատել ենք, բայց սկզբում ես զուգահեռ համալսարանին առաջի կուրսից աշխատում էի որպես ծրագրավորող, հետագայում մի քանի կազմակերպություն փոխել էի, հետո միացել էի Արամին ու Էդուարդին նույն ստարտափում, որտեղ ծանոթաց է ու ընկերացել էինք, ես էլ էի ամենասկզբում մոտավորապես առաջի 10 աշխատողների շարքում էի, դրանից հետո ես լքել եմ այդ ստարտափը, աշխատել եմ մի քանի ուրիշ կազմակերպություններում, աշխատել եմ Հայաստանում, հետո աշխատել եմ Աբու Դաբիում տեղական ոնց որ ընդեղի ստարտափում, հետո կներեք ստարտափում չէ, մեծ իրական կազմակերպություն էր տեղական, հետո միացել եմ մի հատ ուրիշ ամերիկական ստարտափի ու վերջում ինչ որ ժամանակ հետո վերադարձել եմ հետ աշխատել եմ Էդուարդի ու Արամի հետ ու ամենավերջում մենք ոնց որ միասին սկսել ենք, իրանք սկսել են որպես հիմնադիրներ, ես առաջի մարդն եմ եղել, որ միացել է հիմնադրումից հետո։ Հրաշալի։ Էդուարդ, ուզում եմ մի փոքր ավելի մանրամասն ներկայացնենք Modelens-ի մասին, ինքը ինչ խնդիր է լուծում, հա, որն է ընկերության հիմնական ծառայությունը ու նաև կուզենամ հաջորդիվ Հայկը նշի, թե որտեղից ինչ մտքով է, հա, ստեղծվել, այսինքն ինչ հիմնական, այսպես խնդիր եք տեսել, հատկապես դուք նշեցիք, որ հիմնադիր ինժեներության մասով այս ամենակարևոր կտորներից մեկն է, հա, որովհետեւ նաև մեր ռադիոլսողների ու ռադիոդիտողների համար ավելի ակնհայտ լինի, թե ինչ կերպ կարող են օգտվել ընկերությունից կամ ընկերության կողմից առաջարկվող ծառայություններից։
Շատ լավ։ Model-ը հիմնական նպատակն է օգնել ցանկացած մարդու, լինի տեխնիկական, թե ոչ տեխնիկական, ստեղծել իր ապրանքը, իր web ապրանքը, web կայքը, ինչպես նաև mobile application-ը հեռախոսների համար առանց կոդ գրելու։ Model-ը այդ ամենի համար ստեղծված շատ հարմար պլատֆորմ է։ Դա մեր հիմնական խնդիրն է։ Նաև մենք փորձում ենք շեշտը դնենք նրա վրա, որ Model-ով ստեղծվեն հնարավորինս ավելի բարդ տեխնիկական լուծումներ։ Այսինքն, եթե դուք ինչ-որ մեծ ապրանք եք ուզում ստեղծեք, Model-ը ձեր համար իդեալական տարբերակ է։ Նաև կարող եք ստեղծել Model-ով փոքրիկ կայքեր, կամ օրինակներ բերեմ, ընդհանրենք հարսանեկան արարողության կազմակերպման, ասենք event organization web կայք, դա փոքր տարբերակ է։ Կարող եք սարքել շատ ավելի մեծ կայքեր, ինչպես օրինակ on-line խանութներ, ինչ-որ ուսուցողական համակարգեր, այդ ամեն ինչը կարելի է ստեղծել Model-ով։ Model-ի հիմնական նպատակը, միսիան կայանում է նրանում, որպեսզի օգնենք բոլորին ստեղծել անվտանգ մեծ համակարգեր առանց ունենալու տեխնիկական լուրջ գիտելիքներ, առանց կոդինգի։ Հրաշալի։ Հայկ, մի փոքր կներկայացնենք այն ամենակարևոր այսպես խնդիրները, որը որ դուք տեսել եք հենց ծրագրի այսպես իրականացման փուլում, քանի որ նշեցի ձեր հենց աշխատանքի հիմնական բնույթը նրանում է կայանում, որ օգտատերերի համար ստեղծեք լավագույն լուծումները, հա, որը որ իսկապես կհեշտացնի իրենց գործը։ Դե սկսելով ոնց որ ամենասկզբից մենք բազմաթիվ անգամ ստեղծում ենք նոր ծրագրեր, նոր ստարտափներ ու մեր մոտ միշտ խնդիր էր կայանում, երբ որ մենք ստեղծում ենք նոր ծրագիր, մենք կրկնում ենք նույն քայլերը, նույն ինչ որ հիմնադիր մասեր կայքի նորից ու նորից սարքում ենք, նորից ու նորից ընտրում ենք ինչ տեխնոլոգիայով սարքենք, ինչ տվյալների բազա օգտագործենք, ոնց կազմակերպենք աշխատանքը, չգիտեմ, ոնց հետևենք նրան, որ այդ կայքը կամ չգիտեմ, mobile հավելվածը միշտ աշխատի ու սկզբում մենք որոշել ենք ուղղակի ստեղծել ինչ-որ համակարգ, որը որ կօգնի մեզ չկրկնել քայլերը ամեն անգամ նորից, այլ ունենալ ինչ-որ հիմնադիր հատված, որը որ ուղղակի կաշխատի։ Դու կվերցնես այդ հատվածը եւ կկենտրոնանաս բիզնես խնդրից վրա, չմտածելով մնացած մանրուքների մասին։ Հետո մենք մտածեցինք, որ տենց մենք ոնց որ մեր նպատակը ծրագրավորողների կյանքը հեշտացնելն էր, բայց հասկացանք, որ այդ մի քիչ այդքան էլ ճիշտ չի, որտեղ ամեն ծրագրավորող ունի իր ընտրությունները արդեն արած, ու մեր համար շատ ավելի հեշտ էր սկսել աշխատել ոչ ծրագրավորող մարդկանց հետ, հատկապես որ իրենք կոդինգ գիտեն, ըստեյության շատ մեծ խնդրի չեն բախվում։ Հա, ոնց որ ոչ ծրագրավորողների համար բարձրացած այս շատ ավելի մեծ խնդիր է, ու մենք ավելացրեցինք հատված, որը որ թողում է գրել տեքստ ու տեքստը վերափոխել կայքի, ու դրանից նոր սկսեց ինքը շատ ավելի արագ զարգանալ, որտեղ միջև այդ մեր ոնց որ թարգետը մի քիչ լավ չէր աշխատել ծրագրավորողների վրա հիմնվելը միայն, բայց իմիջիալոց ծրագրավորողները են գալի, բայց ոչ ծրագրավորողների համար ինքը շատ ավելի լավ է աշխատել։ Հրաշալի է, այստեղ մեկ լրացուցիչ հարց առաջացավ, սովորաբար այսպիսի միտք կա, չէ, երբ ընկերության հիմնադիրները որևէ ստարտափ են ստեղծում, իրենք մեծամասամբ սիրահարվում են իրենց ստեղծած այդ պրոդուկտին եւ շատ դեպքում մի փոքր դժվար է լինում արդեն նախանշված ուղուց շեղվելը, այսինքն եթե ինչ-որ բանի համար դու ստեղծվում ես, ինչ-որ թիրախային շուկայի համար եւ այլն, հետո որոշում կայացնել, որ չէ, այնուամենայնիվ պետք է հրաժարվել սրանից եւ գնալ ուրիշ սեգմենտ, որ ավելի աշխատող է, ձեզ մոտ ոնց է դա ստացվել։ Երկար բանավիճելով երկար բանավիճել ենք, չենք համաձայնվել իրար հետ։ Ռեթարգետ անել իրականում շատ բարդ process է, հա, բոլոր առումներով, սկսած մտքից համակերպվել դրա հետ մինչև դրա իմպլեմենտացիան։ Ուղղակի ինչ որ մի բայ երևի բոլորս գալիս ենք այդ մտքին, որ ամեն դեպքում ինչ որ մի բան այդքան լավ չի աշխատում։ Օրինակ Հայկը լավ նշեց, որ ծրագրավորողները, երբ որ product-ը հենց իրենց համար էր, իրանք ունեն իրենց նախասիրությունները ու կոնկրետ ինչ որ տեխնոլոգիա են
սիրում, որովհետեւ միջև 10 տարի օգտագործել են ենթադրենք այս դատաբազան, ու իսկ մենք օգտագործում ենք մեր հիմքում դրված է մեկ այլը։ Ու իրանք ավտոմատ ասում են մենք դա չենք ուզում, ու ստացվում է որ մենք ավելի շատ ենք խնդիր ունենում ինժեներների հետ, չնայած իրանք լավ էին գլուխանում product-ից, բայց անընդհատ ինչ որ անգլերով մենք ասում ենք we are an opinionated product, որտեղ մենք արդեն այս product ենք սարքել, որ ձեր փոխարեն մտածել ենք։ Ոնց որ iPhone-ն է մտածում բոլորի փոխարեն թե ինչ պետք է լինի, հետո մարդիկ օգտագործում համաձայնում են, նույն կերպ մենք որոշել ենք ինչ պետք է լինի, սա ամենալավն է, գիտենք որ տենց լավ է, որովհետև մենք երկար ենք նմանատիպ product-ներ սարքել ու ուզում ենք որպեսզի մարդիկ օգտագործեն դա։ Ինժեներները մի քիչ դրա հետ ավելի դժվար էին համակերպվում։ Ես գրեթե վստահ եմ, որ դա ժամանակի հարց է, AI շատ է փոխում ամեն ինչ ու շատ շուտով, ընդհանրենք մոտ 1 տարի հետո կամ 2 տարի հետո դա էլ կվերանա, բայց այս պահին մենք հասկացանք, որ շատ ավելի հարմար աուդիենս է մեր համար ոչ ինժեներները ու մի քիչ փոխեցինք ու Շատ լավ, լրացուցիչ հարց կուզենամ ուղղել, իհարկե մենք թիրախային լսարանից ու նաև հատկապես ում համար է նախատեսված ծառայությունը կխոսենք, բայց վստահաբար կարող ենք ասել, որ ստարտափերի համար ամենակարևոր, իհարկե գաղափարը կարևոր է, կենսունակ, աշխատող գաղափարը կարևոր է, բայց մյուս կարևոր կետը դա թիմերն են ու վստահ կարող ենք ասել, որ նույնիսկ ներդրողները, հա, երբ ներդրում են անում, հիմնականում թիմերում են ներդրում անում։ Թիմը ոնց եք ձևավորել ու նաև կուզենամ Էդուարդ, դուք ներկայացնեք ավելի շատ համահիմնադիրի անկյունից, ոնց եք, հա, ձեր թիմ հավաքել ու Հայկ, ինչն է ձեզ գրավել, որ միանաք թիմին։ Լավ, ես սկսեմ, Հայկը շարունակի։ Իրականում շատ ճիշտ հարց ենք քննարկում, իմ կարծիքով երևի ստարտափներում ամենակարևոր թեմաներից մեկն է թիմը, դա ոչ միայն մեր համար է կարևոր լավ թիմ ստեղծել, այլ նաև օրինակ երբ որ մենք հետագայում մեր կազմակերպությունով ստարտափով գնում ենք ներգրավենք միջոցներ, investment ինչ որ կազմակերպություններից, այդ բոլոր կազմակերպությունները, venture fund-երը իրանք առաջին հերթին նայում են թիմին։ Թիմը պետքա ու թիմի նախ մի երկու փաստի թիմում մարդիկ ինչքան լավ են իրար ճանաչում, ինչպես արդեն հասկացաք, մենք երեքս իրար ճանաչում ենք բավականին երկար ժամանակ, իրար հետ աշխատել ենք, այսինքն մենք գիտենք, որ մենք իրար հետ ցանկացած product անենք, կարող է իրար հետ քննարկենք, վիճենք, ինչպես ասենք, բայց մենք իրար շատ լավ ենք հասկանում ի վերջո, էլի։ Դա առաջինն է եւ երկրորդը, որպեսզի մեր թիմի background-ը լինի, փորձը լինի բավականին մեծ, ոնց որ մեր պարագայում մի քիչ դա ավտոմատ ստացվեց, որովհետև երբ որ այս միտքը մենք ունեինք, իմ ու Արամի մոտ կար երկար ժամանակ, մի քիչ օր պայից ուղղակի իրան սկսեցինք իր վրա աշխատել, արդեն մեր թիմի մի մասը ստեղծված էր, ոնց որ Հայկին էլ մենք շատ լավ էինք ճանաչում, երկար ժամանակ գիտեինք ու ոնց որ եւ վստահ էի, եթե Հայկին հարմար լիներ մեզ միանալ, մենք շատ ուրախ կլինեինք, որ Հայկը մեզ միանա, ուղղակի տեղ պետք էր հարմար պահը ստեղծվեր, որտեղ Հայկը ուրիշ տեղ էր աշխատում ու պետքա ուղղակի այդ ոնց որ ստացվեր, որ իրեն նույնպես հարմար լիներ։ Մեր թիմը դա է եղել ու ուղղակի կուզենամ ավելացնել, որ ոնց որ մենք վստահ ենք, որ այս 3 հոգով մենք կարող ենք անել շատ մեծ մասը գործի։ Ինչ որ մի պայից հետո, երբ որ մեզ կարիք կլինի ոչ տեխնիկական մասնագետների, մենք անպայման թիմին կմիացնենք ու մենք դրանով արդեն զբաղվում ենք, թիմը ընդլայնել ոչ տեխնիկական, բայց տեխնիկական մասնագետների կարիք AI-ի դարում կարծում եմ ավելի քիչ է։ Շատ ավելի դանդաղ է գալիս, հա։ Օրինակ, եթե մենք սա անեինք 5 տարի առաջ, հաստատ մեզ պետք կլիներ 10-20 հոգանոց թիմ, որովհետեւ մենք այս նույն product-ը կարող ենք անել։ Հիմա մենք անում ենք 3-ով, ուղղակի կարևորը, շատ կարևորը լավ օգտագործել AI գործիքները, որը իհարկե մենք անում ենք։ Հրաշալի։ Հայկ, ի՞նչն է գրավել։ Իրականում շատ հետաքրքիր պատմություն, մենք Արամի հետ միջև առաջի ռաունդը ոնց որ ֆինանսավորման ստանալը, միջև կազմակերպություն դառնալը, անդադ խոսում էինք, պերիոդիկ խոսում էինք, համ իմ ինչ որ product-ներից, համ Արամի product-ից Արամը անդադ զանգում պատմում էր ինչ որ բան, մենք ինչ որ բանի առումով բանավիճում ենք, ես ասում եի, որ SS չի աշխատել, ինչ որ արդեն գործ էիք անում իրար հետ։ Ոչ թե գործ ենք անում, այլ քննարկում ենք։ Ես ասում եի, ինչը կարծում եմ չի աշխատի,
Տենց բանավիճում էինք զանգերի ժամանակ, հետո երբ որ հիմնադրել էին կազմակերպությունը, Արամ էին զանգել էր, ասել էր ոնց որ մեզ կկպնես որպես ծրագրավորող, ես միանգամից համարյա միանգամից ասել եմ միանշանակ հա, Արամը ասում է, բայց ասում էր, այս չի աշխատի, ինչ ես ասում միանգամից հա, ասում եմ, բա ոնց որ դուք իմ ընկերներն եք, հիմա եթե չաշխատի, միասին որոշենք էլի ոնց ենք անում, որ աշխատի։ Այսպես արդեն թիմակից եմ։ Հա, չէ, իմ համար շատ կարևոր էր, որ ճիշտ ուղու վրա գնա։ Ես ամենասկզբում մի քանի հատ խնդիր էի տենում, որը որ շատ շուտվանից իրականում լուծել էինք, բայց իմ համար կարևոր էր, որ ոնց որ իմ համար միսիա էր, որպեսզի այդ մի քանի բանը, որ տենում էի, որ սխալությամբ է գնում, որ ընկնի ոնց որ ճիշտ ճանապարհի վրա գնա, որ գնա ստարտափը առաջ գնա։ Եվ որոշեցիք, որ ճիշտը սեփական բանով, հա, ուժերով միանալն ու իհարկե։ Հրաշալի է, Էդուարդ, խոսեցիք դուք նաև ներդրումների մասին, ինքս շատ լավ իրազեկված եմ, որ ընկերությունը նաև ներդրումներ է ներգրավել ու նաև աքսելերացիոն բավականին ծրագրերի է մասնակցել, հարուստ փորձառություն ունի, մի փոքր նաև այս կտորի մասին կխոսեք ու նաև վստահաբար մեր ռադիոլսողների եւ ռադիոդիտողների մեջ շատ անհատներ են լինում, հայկական էկո համակարգում էլ, հա, ստարտափ, շատ խոսում ենք աքսելերացիոն ծրագրերի մասին, հա, միջազգային ծրագրերի մասին, բայց այնուամենայնիվ միշտ մշուշոտ է լինում այդ ծրագրի թելի ծայրը բռնելը, հա, որտեղից սկսելը։ Մի փոքր նաև այս փորձառության մասին կնշեք։ Իհարկե, մենք կազմակերպությունը հիմնադրելու երևի գրեթե ամենասկզբի պահերին դիմեցինք YC, Y Combinator, երևի աշխարհի ամենամեծ կամ հայտնի աքսելերացիոն ծրագիրն է, որտեղ անցնել իրական բավականին բարդ է։ Մենք անցանք ու այդտեղից էլ ոնց որ սկսեցինք մեր հիմնական Model-C product-ի ստեղծումը։ Այստեղ երևի կուզենամ մի քիչ խոսամ նրանից, որ ասենց շատ հեշտ է թվում, ասում եմ դիմեցինք եւ անցանք, իրական շատ բարդ է։ Ու ներդրումներ ստացանք, շատ տենց գրավիչ է իրականում։ Հա, շատ գրավիչ է, իրական շատ բարդ է այնտեղ անցնելը, կոնկուրսը շատ բարձր է։ Սակայն երևի մեր հիմնական պատճառը, որի պատճառով մենք անցանք, դա այն էր, որ մեր նախ ես եւ Արամը մենք իրար ճանաչում ենք շատ շուտվանից, ունեինք մեծ այդ competitive programming-ի ծրագրման օլիմպիադաների փորձը եւ ամենակարևորը շատ երկար աշխատել էինք հենց ստարտափի վրա, որին մենք տարել էինք ամենասկզբից, զերոական կետից մինչև հասցրել էինք շատ մեծ մոտ 5 միլիարդ գնի, հա, valuation-ի, դա շատ մեծ արժեք ունի նմանատիպ աքսելերացիոն ծրագրերին անցնելուց։ Եթե դու արդեն անցել ես նմանատիպ ստարտափների միջով, հավանականությունը, որ դու ապագայում կանցնես ինչ-որ աքսելերացիոն ծրագիր, շատ մեծանում է։ Ես գրեթե վստահ եմ, որ դա շատ կարևոր դեր ուներ նրանում, որ մենք YC-ին անցանք։ Հետագան YC-ում էլ իհարկե շատ նոր բան սովորեցինք, բայց ես օրինակ կարող եմ ասել, երևի մեր ռադիոլսողները հետաքրքիր կլինի, որ YC ծրագրի, այդ աքսելերացիոն ծրագրի ժամանակ տրված ինֆորմացիայի գոնե կեսից ավելը ես արդեն գիտեի, որովհետև 10 տարի աշխատել էի ստարտափում։ Այսինքն իմ համար նորություն չէր։ Իրանք ասում էին, պատմում էին այնպիսի բաների մասին, որոնք իրանք պատմում են տեսականորեն, բայց ես այդ ամենը պրակտիկ արդեն անցել էի։ Այսինքն իմ խորհուրդը երևի ընդհանրապես կլինի, որ փորձեք աշխատեք տարբեր տեղերում, տարբեր կազմակերպություններում, ստարտափներում, շատ մեծ փորձ եք ձեռք բերում։ Իրական շատ մեծ փորձ կարելի է ձեռք բերել նաև մեծ կազմակերպությունում աշխատելու։ Իմ խորհուրդը սովորաբար երկուսն էլ փորձելն է, համ փոքր կազմակերպություն, համ մեծ, որովհետև իրարից բավականին տարբեր փորձառություն ենք ձեռք բերում։ Ու այդ գիտելիքները արդեն տալիս է բավական մեծ հիմք քո ստարտափ հիմնադրելու ու բավական մեծ շանս, որ արդեն այդ կետին հասնելուց հետո կարողանաք եւ աքսելերացիոն ծրագրեր անցնեք, եւ նոր ներդրումներ ներգրավեք, որովհետեւ ինչպես ասի, իմ համար, օրինակ ես ընդ նկատում էի, որ այդ YC ժամանակ կային շատ մասնակիցներ, որոնք 18-20 տարեկան երեխաներ էին, կարելի ասել իմ համեմատ, որոնք Օքսֆորդից կամ Քեմբրիջից, չգիտեմ, MIT-ից էին եկել։ Նետվորք, միջավայր ու փորձառություն ունեն։ Հա, բայց իրենց համար այդ ամեն ինչը նոր, իրանք շատ բան էին սովորում այնտեղ։ Ես ոնց որ այդ արդեն մեծ մասը գիտեի, որովհետև անցել էի ստարտափների միջով։ Այսինքն կա երկու տարբերակ, կամ լինել այդպեսի, չգիտեմ, մեծ համալսարաններում սովորող կամ ուրիշ մեծ հաջողությունների հասած, որպեսզի
անցնես YC կամ անցնել օրինակ իմ ճանապարհով, որը աշխատել ուրիշ ընկերություններում, ստարտափում, անցնել այդ ճանապարհը, որից հետո քո հավանականությունը նմանատիպ ակսելերացիոն ծրագիր անցնելու շատ մեծանում է։ Հրաշալի։ Հայկ, ուզում եմ մի փոքր խոսեք նաև ընդհանուր ծրագրի թիրախային լսարանի մասին դուք շատ հրաշալի բան ասեցիք, որ մոդելինգը ինքը առաջարկում է լուծումներ, որ դու առանց կոդինգի, առանց տեխնոլոգիական գիտելիքի, եթե ստարտափ ես, ձեռնարկատեր ես կամ անհատ ես ով որ ուզում է գաղափարը A-ից Z տանի, կարող է այդ հարթակի միջոցով իրականացնել, բայց մի փոքր օրինակներով կներկայացնենք, օրինակ վերջնական սպառողը ինչ ձևով կարող է օգտագործել, բիզնեսները ինչ ձևով կարող են օգտագործել, եթե իհարկե նախատեսված կամ պետական հաստատությունները դե իրականում մենք ինչքան կարած է հեշտացրել ենք process-ը, ձեզ ընդհանրապես որպես օգտատեր պետք է իմանալ ինչ եք ուզում ստանալ արդյունքում։ Այսինքն հիմա հիմնական գործը դարել է նրանում, որ մարդ կարողանա ճիշտ նկարագրի, թե իրան ինչա պետք ստանալ։ Խնդիրը ձևակերպել։ Դրանում շատ օգնում է ոլորտի գիտելիք ունենալ, ոչ թե ծրագրարման, այլ ձեր ոլորտի, խոսքի, չգիտեմ, կարա նույն մարքեթինգի մասնագետ լինի, կարող է ինչ-որ, չգիտեմ, դասատու լինի, կարող է ինչ-որ կապ չունի, մասնագիտությունը կապ չունի, բայց ինչ-որ մասնագիտական գիտելիք է պետք, որպեսզի մարդ իմանա ոչ թե հրահանգը, այլ իմանա ինչ խնդիր կա ու ինչ խնդիր է լուծում ծրագիրը։ Մեկ էլ լավ է մի քիչ իմանալ ոնց է մարդը այդ ծրագրի հետ շփվելու, այսինքն, չգիտեմ, եթե նույն այդ արհեստական բանականությանը 10 հրաման ասես, թե 100 հատ կոճակ դիր, ինքը դնելը կդնի, բայց ոնց է մարդ դրանից օգտվելու հարց է։ Մի քիչ պետք է պատկերացնի ոնց որ ինչ արդյունք է ստանալու։ Նույն կապելով նախորդ ոնց որ ակսելերատորի թեմային, հիմա քան որ շատ փոխվել է ոլորտ ընդհանրապես ինչ որ բան ստեղծելու ոնց որ արժեքը փոխվել է, շատ հիմա հեշտ է դառը ինչ որ բան ստեղծելը։ Ճանապարհները չէ կրճատվել, հա, ճանապարհը շատ է կրճատվել ու ոնց որ հետ նայելով, չգիտեմ, 5 տարի առաջ մենք մեծ թիմ ենք կազմում ինչ որ ծրագիր սարքելու համար։ Հիմա այդ նույն գործը կարա անի 1, 2, 3 հոգի։ Դրա համար միշտ չի, որ նույնիսկ պետք է գնալ ինչ որ ակսելերացիոն ծրագրերի, ոնց որ venture capital մեծ ունենալ ինչ որ բան ստեղծելու համար, ուտեղ շատ կարևոր է հասկանալ ոնց որ դուք ինչ եք սարքում։ Venture capital-ով շարժվելու համար հիմնականում պետք է սարքել ինչ որ ծրագիր, որը ունի մեծ թիրախային լսարան, հա, որտեվ երբ որ իրանք ներդնում են ինչ որ սենց ասած X գումար, իրանք նախատեսում են խոսքի գոնե մի X 10 անգամ ավել հետ ստանան։ Նշանակում է դուք պետք է ունենաք մեծ պոտենցիալ ստանալու մեծ եկամուտ, բայց հիմա շատ հեշտ է սարքել ինչ-որ ծրագիր, որը որ համեմատաբար փոքր եկամուտ է ստանալու, բայց ինքը պահելու է ոնց որ իր թիմը տակ ինչ-որ կազմակերպություն կարա պահի, բայց բավարար չի, որպեսզի ստանա venture-ային կապիտալ։ Ու այդ շատ մեծ հիմա փոփոխություն է դառել, որտեղ շատ մարդիկ ստեղծում են ծրագրեր, որոնք որ շատ լավ աշխատում են, ունեն ինչ որ խնդիր են լուծում, մարդիկ դրա համար վճարում են, բայց իրանք տենց շատ մեծ ինչ որ ծրագրեր չեն, բայց ոնց որ ընտանիքներ են պահում, կազմակերպություն են պահում նիշային խնդիրներ են լուծում ըստ էության, ինչ որ փոքր սեգմենտի համար։ Այստեղ Էդվարդ, մյուս հարցը ձեզ եմ ուզում ուղղել յուրաքանչյուր ստարտափ հիմնադիրի համար, ընդհանրապես թիմի համար մեկ կարևոր ողջավորությունը, երբ գաղափարն ես կյանքի կոչում, հաջորդ կարևոր ողջավորությունը, երբ դու գտնում ես առաջին օգտատիրոջը կամ հայտնվում է առաջին օգտատերը ու նաև ներդրողը։ Ձեր դեպքում ինչպես է եղել։ Ու վստահաբար դա այդ 3F-ի մեթոդը չէ, հա, friends, family, foolish, ընկերները, բարեկամները չեն, այլ ինչ որ անկախ, ինչ որ օգտատեր։
Այո, իրականում մի փոքր անդրադառնամ դրան, որ նույնիսկ YC-ում, երբ որ մենք ասում էինք, մեզ ասում էին, որ ձեր առաջին կլիենտները, ձեր առաջին օգտատերերը սովորաբար ցանկալի է ու տենց է լինում, որ լինեն ձեր ծանոթների մեջ, ձեր network-ի մարդիկ լինեն, դա գրեթե միշտ ճիշտ է, network ասելով չի նշանակում, որ անպայման պետք է լինի իմ ընկերը բարեկամը, կարող է ծանոթի ծանոթ, որը որ ուղղակի քեզ գիտի ու քեզ վստահում է։ Իրականում կարծում եմ մեր մոտ էլ է մոտավորապես տենց եղել, երևի առաջին կամ առաջիններից մեկը, որ մեր product-ով Modules-ով ստեղծեց բավականին լուրջ product, դա մեր ինվեստորներից մեկն էր։ Մեր ինվեստորներից մեկը Ամերիկայում ուղղակի պետք էր իրեն ստեղծել մի պլատֆորմ իրենց venture-ային ֆոնդի համար, նա ասաց ինչու ոչ, ես կփորձեմ ու բավականին լավ ստեղծել է, աշխատում է, գոհ է, մենք էլ շատ գոհ ենք, որովհետև ընթացքում եղել են ինչ-որ խնդիրներ, քանի որ առաջին յուզերներից էր նա, խնդիրների մասին մեր հետ միշտ կապի մեջ էր, մեզ գրում էր, ասում էր, մենք էլ համապատասխան փոփոխություններ անում ենք։ Պարզը որ նրա հետ զուգահեռ մեր մոտ առաջացել են նաև այլ օգտատերեր, տարբեր տեղերից էին գալիս առաջին օգտատերերը, լինում էին, որ ուղղակի մենք գրում էինք նորություն, որ մենք ստեղծվել ենք, ինչ-որ on-line կայքերում հայտարարություն էինք տալին ու կա product hunt-ի launch-ի գաղափարը, կա Hacker News-ում ենք մենք ենթադրել։ Որը նաև այս պահին գնում է, չէ՞, եթե չեմ սխալվում, թե արդեն ավարտվել է product hunt-ը։ Մերը ավարտվեց, վերջերս էր, մենք իրական երկու անգամ ենք արել product launch, առաջինը երբ որ հենց ստեղծվեց մեր web product-ներ ստեղծելու համակարգը Modules-ով եւ երկրորդը վերջերս շատ մոտ մի քանի օր առաջ դա mobile application-ներ ստեղծելու պլատֆորմներ այժմ մենք դրանով իդեպ շատ հպարտ ենք կամ երկու բառով ասեմ հիմնական իմաստն է որ դու կարող ես ստեղծել ոչ միայն սովորական բջջային հավելված այլ մի քո product-ը ամբողջությամբ այսինքն ստեղծում ես product ենթադրենք օրինակ on-line խանութ միանգամից ստեղծում ես իր web տարբերակը միանգամից Android-ը միանգամից iOS-ը բոլորը կապած են նույն backend-ին նույն տվյալների բազային այսինքն դու չես ստեղծում 3 բան տարբեր դու իրարից ստեղծում ես միանգամից բոլորը բավականին հարմար է ու այս որ ինքը իրանով բավականին ունիկալ է նաև on-line եղած այլ tool-երի հետ նմանատիպ տարբերակ բավականին ունիկալ է որ մենք ստեղծել ենք Շատ լավ, Հայկ, ուզում եմ մի փոքր խոսենք ընդհանուր, հա, ծառայությունից օգտվելու պայմանների մասին։ Վստահ հիմա մեզ շատ ռադիոլսողներ եւ շատ ռադիոդիտողներ հաջորդ հարցը գալիս է լավ, ինչպես օգտվենք պայմանները, ինչպես է կամ բնականաբար սոցիալ մեդիա հարթակներում պետք է ձեզ գտնեն հենց ձեր կայք հայցելեն, բայց մի փոքր նաեւ օգտագործման պայմանների մանրամասները նշենք։ Դե իրականում այդտեղ երկու բան կա, որից լավ, առաջինը մենք բավականին լավ ձերի տարբերակ ունենք։ Մեր նպատակը այն է, որ մարդիկ ձերի տարբերակով կարողանան ստանան այն product-ը, որը որ հետագայում աշխատելու է իրանց օգտատերերի համար։ Այդտեղ երկու բան կա, որից մենք ինչ որ վճար ենք վերցնում, առաջինը երբ որ ձեր product-ը մեծանում է ու իրան պետք է լինում ոնց որ ավելի հզոր համակարգ, sense ասած, հա այդ բնականաբար դրա համար ինչ որ վճար կա, որը որ մենք վերցնում ենք, ինքը բավականին մոտիկ է նրան ինչ որ կվճարեիք խոսքի AWS-ին կամ նման ինչ որ ուրիշ տեղին որտեղ համապատասխան լուծում, մոտ լուծում առաջարկում։ Հա, ուրիշ համապատասխան լուծումներին մոտ գինենք տրամադրում, մոտ գնով ենք տրամադրում։ Մյուս բանը այդ հենց արհեստական բանականությունն է, որը ունի ինչ որ արժեք, երբ որ իր հետ շփվում եք, ինքը ամեն մի նամակը ունի արժեք։ Մենք էլի ինչ որ քանակությամբ ոնց որ տրամադրում ենք հնարավորություն խոսալ իր հետ անվճար, եթե պետք է լինում ավելի շատ խոսել, ավելի ոնց որ արագ գործել, այդ դրա համար էլ բնականաբար ինչ որ գումար ենք վերցնում, որտեղ մենք էլ իրանց վճարում ենք էլի այդ արհեստական բանականության տրամադրող ոնց որ սերվիսին տենց արժեքի ու այստեղ լրացուցիչ հարց ինձ մոտ առաջացավ վստահաբար հատկապես երբ անհատները իրենց ամբողջ
նախագծերը, հա, այսպես դիզայն են անում հենց կայքի միջոցով, կարևոր հարցերից է նաև անվտանգության հարցերը, այսինքն տվյալների հետ կապված, տվյալների օգտագործման եւ այլն, այս մասով ոնց է սովորաբար ձեր համակարգը ոնց է աշխատում։ Սա ինչու եմ հարցնում, քանի որ վստահաբար կարող են նաև օրինակ B2G, այսինքն պետական հատվածի անհատները հետաքրքրվածներ եւ այստեղ բիզնեսների ու պետության դեպքում առաջին կարևոր հարցը այդ անվտանգության հարցն է տվյալների։ Դե մենք մեր կողմից հետևում մոնիտոր ենք անում անվտանգության, որպեսզի խնդիրներ չլինի, բայց մենք նաև ուրիշ տարբերակ ունենք, յուրաքանչյուր ծրագիր, որը սարքվել է մեր համակարգի միջոցով, ինքը շատ հանգիստ կարող է աշխատի յուրաքանչյուր ուրիշ data center-ում, ուրիշ սերվերների վրա, ուղղակի ոնց որ եթե օգտատերը հենց որ ուզենա տանի համակարգը, կարող վերցնի ու տանի ուրիշ տեղադրի։ Այդտեղ միակ տարբերությունը այն է, երբ որ գտնվում է մեր մոտ, մենք ենք իրան ոնց որ հետևում, որ ինքը աշխատի, հենց որ մարդ վերցնում է տանում է իր մոտ, արդեն ինքը պետք է հետևի, որ համակարգը աշխատի, բայց խոսքի պետական ինչ որ համակարգի դեպքում այդ կարա շատ լավ տարբերակ լինի, որ խոսքի աշխատողը գա մեր մոտ, ստեղծի ինչ որ ծրագիր, ցուցադրի մեր սերվերների վրա տեղադրած տարբերակը, հետագայում երբ որ ուզենան արդեն ներդնեն ինչ որ ոնց որ օգտատերներին հասցնեն ծրագիրը, արդեն տեղափոխեն պետական data center-ում արդեն տեղադրեն։ Դա երկու բառ երևի ավելացնեմ, նույն միտքն է իրականում, այդ անգլերենում ասում ենք venture lock, դա այն կազմակերպություններն են, այն պրոդուկտները, որոնցով ստեղծված պրոդուկտը դու չես կարող այդտեղից ստանել։ Այսինքն դու ստեղծեցիր, դա ինչ որ մի պլատֆորմում վերջ դու հավերժ կապված ես իրանց, ու դա շատ մեծ խնդրեմ է, դա մեր առաջին արժեքներից մեկն է, որ մենք vendor lock չենք, այսինքն ոնց որ հայկները ասում, մեր մոտոց ստեղծված պրոդուկտը դու կարող ես վերցնել, տանել ձեր համակարգչի վրա, ձեր սերվերներում օգտագործել։ Դա շատ կարևոր է ու դա կարևոր է նաև այդ ճկունությունը իրականում կարևոր է, որովհետև հիմնականում նաև իսկապես շատ օգտատերերի դեպքում այդ հարմարավետությունն ու ճկունությունն է կարևոր, որ դու կապված չլինես։ Իհարկե շատ դեպքում եթե ընկերությունը բոլոր ծառայությունները ապահովում է եւ անխափան աշխատում է, դու չես էլ մտածում այլ տվյալներ տեղափոխելու մասին, բայց այնուամենայնիվ հաճախորդը միշտ մարքեթինգի տեսանկյունից ապահովության զգացողություն է ունենում, երբ որ ինքը ունի ընտրության եւ ճկունության հնարավորություն։ Այո, ավելի շատ հենց այդ հնարավորությունն է կարող, մենք մեր կողմից փորձում ենք անենք ամեն ինչ, որպեսզի մեր հաճախորդը մեր մոտից չգնա։ Այսինքն եթե դա գնում է, մեր համար դա շատ վատ է, բարձր սկսում է մեզ չվճարել եւ այլն, բայց մենք համարում ենք, որ մեր մոտ ամեն ինչը կա հարմարության համար, մենք փորձում ենք data center-ներ վերցնել տարբեր աշխարհի մասերում, այսինքն եվրոպացիների համար կարևոր է որ ինֆորմացիա պահի Եվրոպայում, մենք դա իրանց համար տրամադրում ենք, իրանց հատուկ ծառայություն է, որ իրանց սերվերները, իրանց data տվյալները կպահվեն եվրոպական սերվերներում ու իրանք համոզված են, որ դա այդպես է։ Օրինակ Հայաստանի համար պարզապես բան չունենք այդպիսի լուծում, բայց գոնե ունենք այդ ազատությունը, որ նույն ձեր ասած պետական եթե ինչ-որ ինստիտուտ ցանկանա սարքի product կարա հանգիստ ինչ-որ բայից ուղղակի տեղափոխի իր data center-ում պահի այդ ամեն ինչը, որպեսզի չլինի անվտանգային ինչ-որ խնդիրներ։ Նախավերջին հարցն եմ ուզում ուղղել, վստահաբար տեխնոլոգիական այս դարաշրջանում, հատկապես արհեստական բանականության, երբ ոչ թե ամեն օր է ինչ-որ բան փոխվում, այլ վարքյան, ընկերության այսպես տեսլականը կամ իր հիմնական այսպես միտքը, հա, առաջիկա ամիսներին կամ տարիներին ինչ է պլանավորում, այսինքն որտեղ եք ուզում հասնել կամ օգտատերերի մասով ինչ նոր անգլերեն այսպեսի բառ կա, հա, future-ներ կամ հայերենով առավելություններ եք մտածում ներդնել։ Ու ընդհանուր մեր նպատակը մոտակա ժամանակվա եւ ավելի երկարատև դա այն է, որ մենք model-ով կարողանանք ստեղծել ցանկացած բարդության ապրանքներ։ Ես երևի մի քանի անգամ նույնիսկ ես արդեն ասացի այս հաղորդման ընթացքում, մեր համար շատ կարևոր է, որպեսզի բարդ ապրանքներ ստեղծողները օգտագործեն model-ը։ Եթե ու չվախենան նրանից, որ ես ծրագրավորող չեմ, բայց ես վստահ եմ, որ ես հիմա կգամ կստեղծեմ մինիմալ տարբերակ, որից հետո կգնամ կգտնեմ ծրագրավորող, որ ինձ օգնի այս ամեն ինչը սարքել, չէ։
փոխվել է իրականում շատ նաև բան որպես մարքեթինգի մասնագետ կասեմ, դա մեր ամենամեծ վախերից է, որ երբեմն այսպես ձեռի հետ ոտի վրա ինչ որ բան սարքում ես, հետո նախ դժվար է լինում դրանից հրաժարվելը, որովհետև քո ամբողջ process-ները արդեն լավից վատից ինչ որ բան արված է, հետո դա տանել ավելի համակարգային մոտեցման, միշտ կան այդ վախերը ու միշտ մտքումդ կա այն վախը, որ բայց կարող է ուրիշ այլ լուծում կար, որ ես չգիտեմ ու իրականում ես ինչ որ հնարավորություններից զրկվում եմ։ Համաձայն եմ, ու դա ոնց որ մեր հիմնական նպատակն է, մեր միսիան է այդ ամեն ինչը լուծել ձեր փոխարեն, այսինքն մենք փորձում ենք անենք մեր ամբողջ համակարգը սարքած է նրա վրա, որպեսզի եթե դուք մեր մոտով եք անում, ձեր համար լուծումները ամենահարմարն են, ամենաապահովն են, այնպիսի լուծումներ են, որ դուք կարաք scale անել անգլերենով, հա, ավելի երբ որ դուք մեծանում եք ձեր ընդլայներ, երբ որ ձեր օգտատերերի քանակը շատանում է, էական չի 100-ը, 1000-ը, 10000 թե 1 միլիոն, մենք տրամադրում ենք ձեր պլատֆորմ, որտեղ դուք կարող եք թեկուզ 1 միլիոն յուզերը հանգիստ աշխատի առանց խափանման։ Այսինքն մեր հիմնական նպատակը դա է ստեղծել այնպիսի product, որ մենք ստեղծել ենք, ուղղակի զարգացնել, որ ցանկացած մարդ, որը ունի ինչ-որ բիզնես իդեա, ցանկացած գործարար, գրագետ ձևով կարող է իրականացնել։ Մեր համար որ հայկ ընթացքում է շատ լավ միտք ասեց, որ կարևորն այն է, որ ստեղծողը, օգտատերը իմանա ինքը ինչա ստեղծում։ Եթե դուք ձեր պրոֆեսիայի մեջ մասնագետ եք, էական չի ինչ մասնագիտություն է դա, դուք ենթանեք բժիշկ եք եւ ուզում եք սարքեք բժշկական on-line կոնսուլտացիաներ ինչ-որ պլատֆորմ, չգիտեմ։ Դուք դրա մասնագետն եք, հաստատ ամենալավը դուք դա կարող եք անել, մոդելնացնել ձեզ կօգնի այդ process-ը անել։ Կարևորը դուք հստակ իմանաք ինչ եք ուզում անել։ Նաև սրա մասին կուզենայի նշել, քանի որ ինքս հարթակը բավականին այսպես մանրամասն ուսումնասիրել եմ, ոչ դեռ որպես օգտատեր, բայց միշտ նշում ենք հայկական գործարարության մեջ Հայաստանը մի այսպիսի բան կա, մենք միշտ համակարգեր ու process-ներ վերջում ենք ներդնում։ Հիմնականում սկսում ենք, ասում ենք դե սկսենք կտեսնենք ոնց կլինի, հետո նորից գալիս ենք սկզբից սկսում ենք process-ներ անել, այնտեղ ենթաբաժինները ինչքանով հետաքրքիր էր, որ երբեմն քեզ հուշում էր, թե դու ինչ հարցի շուրջ պետք է մտածես։ Դա էլ շատ կարևոր է, որովհետև եթե օրինակ դու գործարարության մեջ շատ հմուտ չես, այսինքն IZ բանաձևը չգիտես, չգիտեմ, սկզբից թիմը ոնց հավաքես կամ մարքեթինգային process-ները ոնց անես եւ այլն, բաժինները քեզ նաեւ թողնում է հասկանալ, օրինակ ինչի շուրջ մտածես կամ ոնց որ ինչ համակարգ կարող ես ունենալ։ Այս իրականում շատ ոնց որ կարևոր է, էլի, նաև հարթակի տրամադրած հնարավորության մասով։ Եվ ինչ նորություններ ունեք, որտեղ կարող են մեր այսպես պոտենցիալ սպառողները կամ ինչու ոչ գործընկերները ձեզ հետ հանդիպել, լսել, համագործակցության եզրեր գտնել։ Լավ, ես պատասխանեմ։ Իրականում մոտակա ժամանակներում բավականին ակտիվ փորձում ենք հենց Հայաստանում լինել ակտիվ, Երևանում։ Տարբեր միջոցառումների ենք մասնակցելու, մասնավորապես RD ակադեմիայում ամսի 18-ին, հունիսի 18-ին ունենալու ենք հանդիպում շատ ավելի պրակտիկ, պլանավորում ենք կատարել այսպես ասած դեմո, ցուցադրել Modelance պրակտիկ աշխատանքի ժամանակ, թե ինչպես ստեղծել նոր product Modelance-ով։ Հրաշալի, իրականում նրանք ովքեր նաև հետաքրքրված են, կարող են հենց այդ օրը, մինչև այդ օրը փորձարկել, ինչ որ այսպես ուսումնասիրել ծրագիրը եւ եթե արդեն գործնական կփորձեն օգտագործել, նաև մոտենան ու ձեզ հարցեր ուղղեն։ Կարող են նաև մեզ անմիջապես կապվել մեր հետ LinkedIn-ով, Modelance-ի կայքով, support-ին գրելով, մենք շատ ակտիվ ենք, պատասխանում ենք բոլոր հարցերին, հնարավորինս արագ, բոլոր լեզուներով։ Շատ լավ, եւ վերջին հարցը, ձեր հիմնական խորհուրդ բառը չեմ սիրում ուղղել, բայց հաշվի առնելով ձեր բավականին հարուստ փորձառությունը եւ գործարարության մեջ եւ ստարտափերի եւ ներդրողների հետ աշխատելուց եւ ընդհանրապես գործարար միջավայրում, ինչ այսպես խորհուրդ կամ միտք կտաք մեր հատկապես երիտասարդ գործարարներին, այսինքն ովքեր որ նոր փորձում են մուտք գործել այս ոլորտ։ Դա կարող է լինել ստարտափ ոլորտ, կարող է լինել հենց գործարար ոլորտ։ Հայք, սկսենք ձեզանից։ Կամ եթե վերաձևակերպեմ հարցի, ինչ ձեզ կուզենայիք ասել, երբ դուք 17-18 տարեկան էիք, կամ առնվազն իմանայիք դրա մասին։ Իրականում շուկան հիմա շատ արագ է փոխվում։ Ոնց որ իմ խորհուրդը այն է, մինչև հնարավորություն կա աշխատել ուրիշ կազմակերպությունների հետ փորձ ձեռք բերել։ Շատ կարևոր է իրականում, եթե ոնց որ պլանավորում է մարդ ստեղծել ստարտափ, շատ կարևոր է ստարտափների հետ աշխատել ու ինչքան
ինչքան շուտ միանալ ստարտափին, ավելի ոնց որ սկզբի ոնց որ շրջանում միանալ, այդքան ավելի լավ։ Այդ ոնց որ հարցի մի կողմն է, երկրորդ կողմը հարցի, եթե այն մարդկանց համար, որ արդեն աշխատում են, ինչ որ մի ոլորտում, ոլորտները բոլոր փոխվում են ու AI-ը ամեն ինչը փոխում է։ Պետքա խորհուրդ կտամ ոնց որ ձեր ոլորտին հետևել ինչա փոխվում, նոր գործիքները օգտագործել ինչքան կարելի է շուտ, որտեվ այս բան որ գործիքների առումով ոնց որ հետ է մնում, շուկայից դուրս է ընկնում։ Շատ տեղեր կրճատումներ են լինում ընդհանրապես աշխարհում ու սա գալիս է նրան, որ հիմա ավելի քիչ քանակությամբ մարդիկ անում են ավելի շատ գործ ու բնականաբար այն կազմակերպությունները, որ չգիտեմ, եղել են 5000 հոգի, դառնում են խոսքի 500 հոգի ու ամեն ինչը շատ արագ փոխվում է։ Հրաշալի է։ Էդուարդ, մոտավոր նույն խորհուրդները երևի այն համընթաց շարժվել, այսինքն չվախենալ, քանի որ հայկական իրականության մեջ դեռ մինչ աշխարհը արդեն այդ ուղեծրով աղուց գնում է, մենք դեռ քննարկում ենք AI-ը օգտակար է, թե օգտակար չէ կամ ինքը վնասներ ունի, թե ոչ, բայց անկախ մեր կամքից ինքը զարգանում է ու վստահ մեր կարծիքը չի էլ արդցնում։ Իհարկե, շատ նման է, բոլորն երևի այդ համատությունները անում են, չգիտեմ, երբ որ էլեկտրականությունը հայտնագործվեց, երբ որ ինտերնետը հայտնագործվեց, երբ որ մեքենա ստեղծեցին, պետք չի նայել անցյալ, պետք չի հույս ունենալ, որ անցյալը ավելի լավ էր, միգուցե ինչ որ բաներով ավելի լավ էր, նոստալգիկ էր եւ այլն, բայց առաջ է շարժվում ու հաստատ 5 տարի հետո մենք ուղղակի մեր համար լինելու շատ անսովոր, թե ոնց էինք մենք ապրում 10 տարի առաջ, ոնց էինք սա անում, որովհետեւ առանց բջջային հեռախոսների ոնց էինք ապրում, մարդիկ ոնց էինք ապրում իրար հետ։ Հիմա վարկյան չես պատկերացնում։ Իհարկե, ես երբ որ փոքր էի, հարագիտանով էի նայում ինչ որ նոր ինֆորմացիա, ինչ որ բառի իմաստ կամ ինչ որ նոր բան, հետո Google էինք անում, հիմա AI-ին ենք հարցնում, շուտով փոխվելու է ավելի շատ, ու կարևորը ամենակարևորը շարժվել AI-ին զուգահեռ, ամեն օր նայել նորությունները, շատ են նորությունները, բայց դուք ձեր ոլորտի մեջ կոնե այդ նորությունների հետ պետք է համընթաց շարժվեք, ու հայկի ասած խորհուրդ իմ դու շատ գալիս է, ես էլ դա ընթացքում ասացի, պետք է աշխատել այլ կազմակերպություններում եւ մեծ եւ փոքր, նույնիսկ եթե դուք պլանավորում եք ստարտափ անել, իմ խորհուրդը ավելի լավ է աշխատեք մի 2 տարի մեծ կազմակերպությունում, որովհետեւ այդտեղից կսովորեք աշխատանքային էթիկա, աշխատանքային պրակտիկա մեծ կազմակերպությունում ավելի համակարգված աշխատանք, ստանդարտներ, ինչ-որ շատ բաներ կդառնան բնավորություն։ Այո, նույնիսկ երևի ավելի լավ է դիմացից աշխատել մեծ կազմակերպությունում, հետո գնալ ստարտափ, որովհետև արդեն այնտեղ դուք ավելի արագ եք անում այդ ամեն ինչը, բայց այդ փորձը, որ դուք արդեն ունեիք, դուք համակարգված եք աշխատում, եւ ուղղակի արագությունն է ձեր մեծամ ստարտափի մեծագույն առավելություն, դա արագությունն է։ Ամեն դեպքում աշխատեք այլ ընկերություններում, որից հետո նոր հիմնադրեք ձերը, որովհետեւ եթե դուք ձերը հիմնադրում եք ամենասկզբից, դուք շատ բան չգիտեք ու անընդհատ խնդիրների եք հանդիպելու, որոնց լուծումները ձեզ թվալու է թե դուք գիտեք ինչ որ, որովհետեւ հիմա հեշտ է ինչ որ էքսպերիմենտներ փոփոխել, բայց եթե դուք փորձ ունենայիք, շատ ավելի լավ այդ խնդիրները կլուծեիք։ Հրաշալի։ Շատ շնորհակալություն բավականին եւ հետաքրքիր զրույցի եւ այսպես հետաքրքիր ստարտափի համար, մեծ հաջողություն ձեր գործերին։ Ես մեծ վստահություն ունեմ, որ մի քանի տարի հետո իսկապես ինչպես հիմա շատ ավելին մենք ողջևորվելու ենք Modelliance-ի հաջողություններով ու մեր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին ուզում եմ հիշեցնել, որ գործարար ալիքի եթերում կրկին անդրադարձ ենք կատարում հայոց աշխարհի գործարաններին փորձագետներին, այսօրվա իմ հյուրն էր Էդուարդը, ով հանդիսանում է Modelliance ընկերության համահիմնադիրը եւ Հայկը, ով հանդիսանում է նույն ընկերությունում հիմնադիր ինժեներ, բավականին հետաքրքիր թեմա էր ու ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին նորից հիշեցնենք, որ եթե ովքեր հետաքրքրված են ծառայությունով կամ ընդհանրապես ստարտափով, ամսի 18-ին, հուլիսի 18-ին ժամը 12-ին կարող են Արտի ակադեմիայում հյուրընկալվել եւ նաեւ հենց տեղում ձեզ հարցերը ուղղել։ Շնորհակալություն։